Հունվարի 5-ը Սուրբ Ծննդյան ճրագալույց։ 2022 թվականը ընկնում բարեփոխումների լուրջ մեկնարկով Հայաստանի վարչապետ։ Հայաստանի եւ Իրանի միջկառավարական համատեղ հանձնաժողովը հայկական կողմից կնախագահի Մհեր Գրիգորյանը։ Վաղաշակ Հարությունյանը նշանակվել է Ռուսաստանում Հայաստանի դեսպան։ Ղազախստանի նախագահն ընդունել է կառավարության հրաժարականը։ Մի քանի խոշոր քաղաքներում անկարգություններ են սահմանվել արտակարգ դրություն, մտցվել պարետային ժամ։ Ստեղծված իրավիճակում չափազանց կարևոր է, որ դրսից ոչ ոք չմիջամտի ներսում կատարվող իրադարձություններին, Պեսկովը Ղազախստանի մասին։ Հունաստանը Թուրքիային կոչ է արել չխախտել միջազգային իրավունքի նորմերը և հրաժարվել պատերազմի սպառնալիքից։ Ամերիկյան վարչակազմը կարծում է, որ Իրանի քայլերը սպառնում են վիժեցնել նախկինում կնքված համատեղ գործողությունների ծրագիրը Ջեն Սակի։ Էմանուել Մակրոնը մտադիր է կրկին առաջադրվել Ֆրանսիայի նախագահի պաշտոնում։ Հայաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 129 նոր դեպք, առողջացել է 103, մահացել 3 մարդ։